Hangeri var. Սա մինչև ադրբեջանա թուրքական հեղափոխությունը ոչում էր Հայաստանի նախագահի նստավայր։ Հիմա դա վերածվել է ադրբեջանա թուրքական անկլավի։ Նիկոլ Փաշինյանը մի վարչապետ է, որի մտքով անցնում է եւ հայտարարում է դրա մասին, որ Հայաստանի Հանրապետության տարածքում գոյություն ունեն ադրբեջանական անկլավներ։ Հայտարարումը ադրբեջանի տարածքի թիվ, որը նույնիսկ ադրբեջանի նախագահը չի հայտարարում, եւ այդ թիվը հայտարարում է միասին, ասում է, որ այդ թվի մեջ, չգիտեմ ինքը, որից այդ թիվը կարդացել, որ դպրոցի աշխարհագրության գիրքն անգնե սրա ձեռը, որ Վիկիպեդիանը բաց է նայել, որովհետև ոչ մի միջազգային պայմանագրով, ոչ մի միջազգային փաստաթղթով, ոչ Հայաստանի, ոչ Ադրբեջանի տարածքի պաշտոնական թիվ գոյություն չունի։ Բայց նա այդ թիվը հայտարարում է մի նպատակով, որ ասի, որ դրա մեջ մտնում է ոչ միայն Արցախը, այլ նաև անկլավներ։ Ինչ է նշանակում անկլավ։ Դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է, որը նկարագրված է Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով, այն նույն օրենքով, որ ինքը վկայակոչում Արցախը ճշտամուն ազդելու մասին, եւ մեր սահմանադրությունը, որի տոն այսօր նշում էին եւ մեր գլխի վրա թռցնում էին առանց հրթիռների սույերը, այդ սահմանադրության մեջ գրված է, որ Հայաստանի տարածքի ցանկացած փոփոխություն կարող է լինել բացառապես հանրակրեի միջոցով։ Ոչ մի հանրակրե չի եղել եւ չի կարող լինել, որը հայ ժողովուրդը իր ձեռով ասի, որ մենք այդ երկիրը մեր հանձնում ենք ճշտամուն։ Միակ բանը, որ կարող ենք հանձնել մենք մեծահոժաջ ճշտամուն, դա այստեղ գտնվողներն են։ Այո, այս շենքի պարունակությունը 2021 թվականին Նիկոլ Փաշինյանը մի մուրճ էր վերցրել, վրեն մեր պետական խորհրդանիշի գույներով բանցիկ էր կապել, եւ այդ մուրճը ճոճում էր մեր ժողովրդի գլխին, սպառնում էր, որ այդ մուրճով պետք է մեր գլխին հարվածի, եւ դա անում էր ճիշտ այն օրը, հունիսի 15-ին, երբ իր մուրճ ճոճելու վայրից ընդամենը 25-30 կիլոմետր օդով հեռավորությունից հեռու Շուշի քաղաքում Իլհամ Ալիևն ու Ռեջեփ Թայիփ Էրդողանը ստորագրում էին Շուշիի համաձայնագիր, որի դրույթները հիմա գործածելու համար վտանգված է Սյունիքը եւ Վայոց ձորը։ Տիգրանաշենը որպես անկլավ գոյություն չունի, բայց այդ փոքրիկ հողակտորը, որով անցնում է միջպետական ճանապարհի 12 կիլոմետրանոց հատվածը, թշնամուն հանձնելուց նշանակում է, որ առաջանալու է երկու անկլավ, այսինքն անկլավ չէ, մի զոհողություն Վայոց ձոր Սյունիք թշնամուն եւ մի անկլավ, որի անունը կարող է մնա Հայաստան։ Ոչ մի դեպքում մենք դա թույլ չենք տալու։ Եթե Հայաստանում ընդամենը մեկ անկլավ կա, ապա սա է, եւ մենք պետք է, որն է մեր նպատակը, ըստեղ լինելու եւ գիշերը այստեղ անցկացնելու եւ վաղը այստեղ լինելու, շրջապատել այս անկլավը, պահել այն շրջափակման մեջ, ինչպես որ շրջափակման մեջ է գտնվում Արցախը։ Իրենք իրենց մաշկի վրա պիտի զգան, թե ինչ է նշանակում շրջափակում։ Բաղրամյան փողոցի վրա պետք է տեղադրվի հայ ժողովրդի կողմից ստեղծված հսկիչ անձակետ, այն նույն տրամաբանությամբ, ոնց որ ադրբեջանցիները հսկիչ անձակետ են տեղադրել Գորիսից Կապան ճանապարհին, Կապանից Ճակատեն ճանապարհին, Գորիսից Ստեփանակերտ ճանապարհին։ Մեզ մեր հայրենիքում թուրքերը թույլ չեն տալի ազատ տեղաշարժվել։
ում մեղքով, հայրենիքի կողերի, որովհետև մինչև նրանց իշխանության գալը մենք հնարավորություն ունեինք վայելելու մեր հայրենիքը, ազատ տեղաշարժվել մեր հայրենիքի ցանկացած հատվածով. Ում մեղքով ենք մենք զրկվել այդ հնարավորությունից, ում մեղքով որ զրկվել ենք, նրանք իրավունք չունեն ազատ տեղաշարժվել մեր հայրենիքի տարածքում. Եթե Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող Հայաստանի խոշոր քաղաքներից մեկից, Գորիսից, ինքը գնա այդ նույն քաղաքի մարզկենտրոն Կապան, եթե Կապան համայնքի բնակավայր Ճակատեն գյուղից ինքը չի կարող գնալ այդ համայնքային կենտրոն, Կապան համայնք, ապա ինքը չպետք է կարողանա նաև կառավարական ամառանոցից հասնի կառավարական նստավայր. Անարդար կլինի, եթե ինքը սահմանափակելով մեր տեղաշարժը մեր հայրենիքի մեջ ազատ տեղաշարժվի և կյանք վայելի, և մեր ժողովրդի նվիրական զավակների թաղման օրը սառը ավտոբուսներ նստի, կամ շորտիկներով թանգարան այցելի, կամ իր ցոփ ու շվայտ կյանքով ուղղակի բացառիկ ցինիզմով ցույց տա, թե ինքը ինչ անարգանք ունի մեր ժողովրդի նկատմամբ. Այս իմ ասած խնդիրները, դրանք առավել քան տրամաբանական են, առավել քան հիմնավոր են. Եթե մենք կարողացանք դա անել, մենք կփրկենք մեր հայրենիքը. Ես ձեզ մի հիշատակում ունեմ անելու. 2022 թվականի օգոստոսի 23-ին ես խնդրել էի, որ մենք նորից հավաքվենք Հանրապետության հրապարակին, որպեսզի կանխենք նրա բանակցությունների գնալը, Հայաստանի անունից հանդես գալը, որպեսզի խափանենք մեր ժողովրդին սպասվող, պատուհասող աղետը և պատերազմը։ Դուք բոլորդ վստահ եմ եղել եք այդ հանրահավաքին, եղել են նաև այլ մարդիկ, որոնք հիմա ստեղ չեն, հուսով եմ վաղը կգան, բայց եղել են նաև մարդիկ, ովքեր թերահավատ են եղել, ասել են, որ մեկա, դուք չեք կարալու դրան իշխանությունից հեռացնեք, որ ինքը շրջապատած է իրեն ուժով, որ ինքը ապօրինաբար պահում այդ իշխանությունը, որ ինքը հրաժարական չի տա, ինքը քեզ հետ չի հանդիպի, հետ քո ասած ժամին հրաժարականի թերահավատ են եղել, ծիծաղել են, հեգնել են, ծաղրել են, չեն լսել, անուշադիր են եղել, հեռացել են։ Հիմա լսեք ինչ ա եղել օգոստոսի 23-ից հետո ամսաթվերով, օգոստոսի 31-ին Բրյուսելում հանդիպելա Իլհամ Ալիևին և Շարլ Միշելին, սեպտեմբերի 13-ին և 14-ին, այդ հանդիպումից 13 օր հետո Հայաստանի տարածքում եղելա լայնամասշտաբ պատերազմ, որի հետևանքով զոհվել ավելի քան 300 զինծառայող, որոնց անունները մինչ օրս չեն հրապարակում, ինչպես չեն հրապարակում 44 օրյա պատերազմում զոհված մեր հերոսների անունները, ադրբեջանցիները հրետակոծել են Հայաստանի բազմաթիվ բնակավայրեր, 7500 մարդ դարձել են ներքին տեղահանված, ամիսներով լքել են իրենց հիմնական բնակավայրերը Գեղարքունիքի մարզում, Վայոց ձորում և Սյունիքում։ Ադրբեջանցիները ներխուժել են Հայաստանի տարածք և մինչ օրս շարունակում են մնալ այդ տարածքում, չնայած այսօր այստեղ գտնվողի հրամանագրերով Նիկոլ Փաշինյանի առաջարկությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը դարձել է գեներալ մայորից գեներալ լեյտենանտ, մի քանի զինվորականներ գնդապետից դարձել են գեներալ, ու ինչի համար? Հայրենիքը թշնամուն հանձնելու։ Դա երևա սեպտեմբերի 13-ին և 14-ին այդ ռազմական գործողության, այդ ռազմական ճնշման տակ հոկտեմբերի 6-ին, դրանից ընդամենը մի քանի օր հետո սրան տարել են Պրահա, հանդիպել է Իլհամ Ալիևին, Ռեջեփ Թայիփ Էրդողանին և Պրահայում ստորագրել այն չարաբաստիկ հռակողմ հայտարարությունը, որով ուշադիր լսեք, անկախ ինքը ինչ ա զառանցում ազգային ժողովից կամ որևէ այդտեղ,
Պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ղեկավարը հայտարարել է, որ ինքը պաշտոնապես ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Նա եղել է հոկտեմբերի 6-ին։ Նա հաջորդ օրը հոկտեմբերի 7-ին Իլհամ Ալիևի հետ Պրահայից մեկնել են Սոչի, որտեղ Ռուսաստանի նախագահի ներկայությամբ վերահաստատել են Պրահայի իրենց ձևակերպումները, այսինքն Արցախը ճանաչել են Ադրբեջանի կազմում։ Դրանից հետո դեկտեմբերի 12-ին, երբ որ ադրբեջանցիները արդեն հասկացան, որ Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնում է Ադրբեջանին, նոր փակել են Ստեփանակերտի ճանապարհը կեղծ բնապահպաններով։ Ցանկացած նորմալ մարդ կարա հարցնի, ինչի ադրբեջանցիները դա չէին անում 2020 թվականի մայիսին, 2020 թվականի հունիսին, 2021 թվականի մայիսին, 2021 թվականի հուլիսին, այլ արեցին 2022 թվականի դեկտեմբերի, որովհետև Պրահայի հայտարարությունից հետո են դա արել։ Մենք օգոստոսի 23-ին չենք կարողացել դա կանխել։ Ինչի էր պետք այսօր այստեղ գտնվել և վաղ այստեղ գտնվել ամբողջ ժողովրդով, որովհետև այսօր հուլիսի 5-ն է, վաղը հուլիսի 6-ը, աշխատանքային օր, Վաշինգտոնում արդեն տապալվել է հերթական բանակցությունների երկրորդ փուլը, ոչ մի արդյունք չկա, խաղաղության հորդորջանքը բարբաջանք է, մեր երկիր պատերազմ բերած մարդիկ մեզ վախեցնում են պատերազմով, պատերազմ լինում է, եթե իշխանության ղեկին Նիկոլ Փաշինյանն է, դա ես չեմ ասում, դա ես մեր վերջի 2 տարվա պատմությունն է ասում, պետք է ինձ լսել, պետք է փաստերը հիշել, երբ է մեր երկրում եղել պատերազմ, պատերազմ եղել է 2020 թվականին, պատերազմ եղել է 2021 թվականի մայիսին վերին շորժը, 2021 թվականին Սև Լիճ, 2021 թվականին նոյեմբերի 26 Սիսիան, 2022 թվականի սեպտեմբերի 13-14 Հայաստանի 3 մարս, պատերազմ լինելու են նաև հիմա, որովհետև հուլիսի 25-ին թե 26-ին, սա նորից Բրյուսելում պետք է հանդիպի Իլհամ Ալիևին և Շարլ Միշելին, սենց մեր տրանսֆորմացրեք, էլ ասենք օգոստոս անցած տարվա հիմա ինչ է սպասում, նորից գնալու է հանդիպի, նորից մի հատ սցենար են մշակելու, կարճատև երկօրյա, երրորյա մի պատերազմի, որպեսզի այդ պատերազմի ուժով այդ կրակոցների, այդ զոհերի, այդ ճշումների տակ Ալիևը հասնի իր ուզածին, վերջնականապես Հայաստանից կտրի Սյունիքը, Վայոց ձորը, Գեղարքունիքն ու Տավուշը և հոկտեմբերին, արդեն ամսաթվեր են ասում, սրանք տանեն մեզ վերջնական կապիտուլյացիայի համաձայնության, որը պիտի կնքի կառավարությունը, վավերացնի սահմանադրական դատանի իբր թե դա համապատասխանում է սահմանադրությանը, վավերացնի ազգային ժողովը և ստորագրի այս մյուս պատուհանը։ Մենք այս ամենը կանխելու մեկ ընդամենը հնարավոր ձև ունենք, այս փողոցի վրա հիմնելու հայկական անցակետ, որպեսզի սրանք վաղ առավոտյան աշխատանքի գալուց կանգնեն և անցնեն այս անցակետով, պատասխանեն մեր հարցին, ուր են գնում, գնում են, որ ինչ որոշում կայացնեն, ում օգտին կայացնեն այդ որոշումը։ Նիկոլ Փաշինյանը մինչև պատերազմ ասում էր, մենք պետք է գտնենք լուծումներ, որոնք համապատասխանի Հայաստանի ժողովրդի շահին, Արցախի ժողովրդի շահին և Ադրբեջանի ժողովրդի շահին։ Հիմա ինքը ասում է ամեն օր, և սուտ չի ասում, ինքն է դա ստեղծել, Արցախի ժողովուրդը կանգնած է էթնիկ զտման և ցեղասպանության վտանգի առաջ, այսինքն նրանք էլ գոյություն չեն ունենալու, որ նրանց կարծիքը լսեն, Հայաստանի ժողովրդին ինքը գցել է մի կողմ,
կայացնում է որոշումներ, որոնք բխում են միայն Ադրբեջանի ժողովրդի շահերից։ Ադրբեջանի ժողովրդի շահերից որոշում կայացնելու նախագահական պալատը գտնվում է Կասպի սովի ափին, Ափշերոնյան թերակղզում, Բաքու քաղաքում։ Եթե իրենք ուզում են, որ կայացնեն Ադրբեջանի ժողովրդի շահերից բխող որոշում, ուրեմն նստում են այդ սույերը, այդ ուղղաթիռը, որ այսօր պտտաստում էին մեր գլխի վրա, ու հայդա Բաքու, մեծ սիրով, այդ իրենց մուրճի բանտիկները գլխներին կապած, որպես մի փաթ հետով հայ ժողովրդի անշահախնդիր նվերը Ադրբեջանի գեղի հասարակությանը։ Մենք մեծ սիրով իրենց հանձնում ենք դրան, բայց մենք չենք հանձնելու ոչ Վայոսոր, ոչ Սյունիքը, ոչ Գեղարքունիքը, ոչ Տավուշը, ոչ էլ ամեն մի գյուղ։ Ադրբեջանցիները պետք է վռնդվեն Հայաստանի տարածքներից։ Դա կարող է լինել միայն մի դեպքում, եթե հաղթանակներ կերտած գեներալ Գրիգորի Խաչատուրովը ազատ Արցախի բանտից և ղեկավարի մեր զինված ուժերը, եթե մեր ժողովրդին հաղթանակներ բերած ազատամարտիկները, զինվորականներն ու երիտասարդ մարդունակ գեներալները, որոնք արձակվել են ծառայությունից, գտնվում են Պահեստազորում, անմիտ քրեական գործերով գտնվում են հետապնդումների առաջ, վերադառնան արժանապատիվ ծառայության, մեկ օրա պետք ընդամենը մեր պետությունը կազմակերպական ռեժիմի բերելու և այս ադրբեջանա-թուրքական աղբից մաքրելու համար։ Ես մենակ դա չեմ կարողանում, ձեզնից որևէ մեկը մենակ դա չի կարողանում, մենք բոլորս միասին դա կարող ենք անել մեկ օրում, ով է որոշում այդ օրը, վերջը պիտի գա չէ այդ օրը։ Մենք խո չենք կարող նստենք հեռուստացույցի առաջ ամեն օր սկո արարողություններ նայենք, հայրենակործանուն նայենք, մենք չենք կարող նայենք, որ այդ Վարդենիսի երեխեքին, որ այսօր Եռագույն դրոշի մայկային նվիրը բերեք կանգնացրել են այս էկրանների առաջ համերգ լսելու, չենք կարող նրանց որպես որբ ու փախստական ընդունենք Երևանի փողոցներում, չենք կարող դա անել, ինչի համար, ում համար, իբր թե մի փողոցային պատահական մարդ, որը մի կազմակերպություն չի կարող ղեկավարում, դենում ենք էլ արա գարեջուր չենք կարող ծախեսը, դրանք չենք կարող այս երկիրը, դրանք եկը ղեկավարած երկիրը, սիրելի ժողովուրդ, միայն աղետի ու պատերազմա գնալու, Սուրեն Պապիկյանի ղեկավարած բանակը հաղթանակ չի կարա տոնի, դրա ղեկավարած բանակը հայրենի չի կարա պաշտպանի, մենք պիտի ազատենք մեզ այս փորձանքներից, որոնք խաբեությամբ տիրացել են մեր ժողովրդի իշխանությանը և պահում են միայն ուժով, ապօրինաբար և հարկադրանքով։